Մոնթե Մելքոնյան, Լեոնիդաս Գալդյան, Վազգեն Վեհափարգել խմբակցությունն ավականու նիստին եկավ անվանական շապիկներով, շապիկների վրա այն մարդիկ են, որոնց անունով փողոց են պահանջում խմբակցության անդամները։ ՀԿ խմբակցությունն այսօր նույնպես եկել է 4 փողոց անվանակոչելու առաջարկով։ Լեոնիդաս Գալդյանի անվան փողոց ունենալու 2 առաջարկ կա, երկուսն էլ քննարկվում են 2 տարբեր փողոցներ Արցախյան ազատամարտի հերոսի անունով։ ՀԿ-ն առաջարկում է Սարալանջից Լեռ կամ Սարնկա ճանապարհատվածը։ Ազգալդյանի անունով պետք է կոչվի ոչ այդ փողոցը։ Ընդունվեց ՀՀԿ կոնտր առաջարկը, Լենինգրադյանը չի վերանվանվի, Լեոնիդ Ազգալդյանն էլ կունենա իր անվան փողոց, բայց Սարալանջի հատվածում։ Նույն քննարկումը նույն բովանդակությամբ ընթացավ նաև Մոնթե Մելքոնյանի դեպքում, այս անունը կկրի Իսակովը Լենինգրադյանին կապող նոր ճանապարհը։ Երկիր Ծիրանի խմբակցությունը իր վրդովմունքն է հայտնում։ Մեծն Ավոյի անունը մի ծայրամասային անմարդաբնակ փողոցին կապելու մտադրության առիթով, փողոց, որտեղով մարդ չի քայլում։ Երկիր Ծիրանին եկել է Վիկիպեդիայից ծավալուն մեջբերումներով, թե ով էր Մոնթե Մելքոնյանը, իսկ առաջարկը մեկն է անմարդաբնակ փողոցը Մոնթեի անունով չկոչել։ Ելքին էլ անհանգստացում է որոշման նախապատմությունը, ինչու երբ իրենք էին առաջարկում հերոսների անունով անվանակոչություններ անել, քաղաքապետարանը մերժեց։ Մոնթեի փողոցին ուղղակի կողմ չքվյարկեց կուսակցությունը, այլ փայ մտա մեր նախաձեռնության մեջ։ Ու սկսվեց, պատասխանում է քաղաքապետը, փայ չեն մտել, իրենք այս առաջարկն արել էին 1 տարի առաջ։ Խմբակցությունը փորձեց հանրապետականի եւ մեր կողմից այն քննարկվող հարցերին փորձեց վերմակը մի քիչ քաշել իր վրա։ Իսակովը Լենինգրադյանին կապող փողոցը Մոնթե Մելքոնյանի անվամբ կոչելու առաջարկն ընդունվեց ձայների մեծամասնությամբ ու ծափերով։ Փարաջանովի ու Հնդկաստանի անվան փողոցներ ունենալու առաջարկները նույնպես ընդունվեցին։ Միակ անհանգստությունը, ինչու նորից մեծ մարդու անունով կոչել փոքր փողոց։ Քաղաքապետարանը պատասխանում է, թանգարանի հարակից փողոցն է Իսրայելյանից Հրազդանի կիրճ ընկած հատվածը, իսկ Հնդկաստանի անվան փողոց կունենան, քանի որ հնդիկներն էլ Հայաստանի անունով փողոց են անվանակոչել։ Ներկայում Սարգիս Կասյանի անունը կրող փողոցը վերանվանել Վազգեն առաջին Վեհափառի անունով։ Վազգեն առաջինի անունով կոչել այսօրվա Կասյան փողոցը Վռամշապու արքայի անունով Ամիրյանը, ապրիլյան հերոսների անունով Ֆրունզեի փողոցը, Քրքրքորյանի անունով Միկոյան փողոցը։ Ելքի այս առաջարկները չընդունվեցին, բայց եւ չմերժվեցին։ Թե Կասյանի, թե Միկոյանի, թե Ֆրունզեի ով լինելու վերաբերյալ առարկություններ չհնչեցին, ինչը կարծում եմ մեզ համար հիմք է հանրապետական խմբակցության հետ սկսել քննարկումներ, այլ անուններ, ավելի համապատասխան անուններ ընտրել, բայց ի վերջո անվանափոխել։ Գրեթե սիրալիր ու կարծես թե նախնական համաձայնության եկած ավականու ելքու ՀԿ խմբակցությունները փակեցին նիստի օրակարգը։ Երկիր Ծիրանին մինչև նիստի ավարտը չասավ, կեսից որոշեց բոյկոտել։ Մանուիրյան, Արմեն Շահոյան, ԺԱՄ լրատվական։